բարև, կարծում եմ իտալական խոհանոցից լազանյա կերակրատեսակը գերել են բոլորը։ Այսօր մենք կպատրաստենք լազանյա, բայց այն լազանյան չէ, որ բոլորը գերել են, սա յուրահատուկ լազանյա է։ Խմորաշերտերի փոխարեն կմատուցենք կաղամբի տերևներ, այն և օգտակար է և քիչ կալորիայի մեջ պարունակում։ Ասեմ ինչ է հարկավոր կաղամբով լազանյա պատրաստելու համար։ Կաղամբ, լոլիկ սեփական հյութուն, գլուխսող, մաղատանոս, սամիտ, կանաչ սխտոր, ձու, տավարի աղացած միս, կաթ, կույս, դեղին պանիր, մշկնկույս, աղացած կարմիսը, պղպեղներ, աղ և ցիթայուղ։ Կաղամբի տերևները հարկավոր է խաշել։ Հերացնել պտղակոթը և սուզում աղը ջրի մեջ, աղը պետք անել։ Եվ խորջով ներքև դնում ենք երացող ջրի մեջ, թող խաշվի, կապարիչը չենք փակում։ Շարունակենք, տապակը հայտնվում է գազ ոճախին և սկսում ենք սոխերացնել։ Սոխը կտրատում ենք մանր։ Իսկ ես իմ արմեր ձիթայուղ ենք լսնելում։ Ձիթայուղ պտեղ հետք է լսնենք, լսեցինք բուսայուղ։ Ձիթայուղ ասում ենք, լսնում ենք ուսեղ։ Դա չի խանգարի։ Ոմ չի խանգարի։ Տես։ Դե սենց ասեմ, ուտեստի մեջ միս կա, իսկ ես այս պահին միս չամուտում։ Հենց սոխը թապանցիկացավ, վրանք ավելացնենք տավարի աղացած միսը։ Չմոռանանք իհարկե կաղամբի մասին, հենց վրայի տերևները թափկեցին, հերթով կհանենք և կշարենք քամիչի մեջ, սա էլ այսպես։ Ես առաջին տերևները արդեն թափկել են, կարելի արդեն հանել։ Շարում ենք քամիչի մեջ։ Չտապենք։ Համենում ենք միսը և սոխը։ Աղ և պղպեղ ենք
կանում, մեշկն կույս, դու սա վերցում տերևներով կզբաղվես դուն, կհանես, կհամիչ մեջ ահարկես, իսկ ես միջուկը պատրաստեմ, միջուկի համար համեմունքները խառնելուց հետո ավելացնելու ենք լոլիկը սեփական հյութում, բայց նախքան ավելացնելը հարկավոր է այն հրորել։ Հենց գաս, որ պապկում են տերևները, հենց պապուկ տերևները կրահան ես, ոչ, ոչ, հենց կսես կարմր էլ, կարմր կեղապ կապել միսը, ավել ասնում եմ կարմիկը, մշկն կույզը ավել ասեցինք, հիմա ավելացնունք սամիթը և մաղարանոսը։ Այն այդ է սխտորը և ընկույզը միասին, և կարելի արդեն գրակը անջատել։ Թողնում մի փոքր սարի խճողակը հավաքենք սեղանը։ Կգամ այսօր։ Սա այսպես, սա այսպես, հարկավոր է հարել զվերը, նախապատրաստ ենք։
սպիտակ սոսը պատրաստ է։ Քիչ անցկացնենք նաև պանիրը։ Հիմա գործի դնենք տապակը, որի մեջ հավաքելու ենք լազանյան, մի փոքր զիթրայուղ, դուր կաղամբի տերևն է, լես մատը, լավ չի, լավ չի, մի շերտ կաղամբ, մսի խոճովակիրից, և այսպես շերտ շերտ հրում են կաղամբ միս, կաղամբ միս, դեպ կարևոր չի, որ կաղամբը ամբողջական տերևներով լինեն։ Վերջին շերտ կաղամբ շայելուց հետո, պրելուց հետո, լեցնում ենք պանիրը, ախապես կիրած պանիրը, դանակով ծակցում ենք, որպսի սոսը բոլոր շերտերում հայտնվեն, լեցնում սոսը, վերջ, սա դնում ենք ջեռոցը, ջեռոցը միացնում ենք 180 աստիճան, և թողնում ենք այդտեղ 30-35 լոպա։ Կարմրաթուշ լազանյան կաղամբով պատրաստ է։ Կաղամբով լազանյա, կաղամբ 1 միջին գլուխ, լոլիկ իր հյութով 500 միլիլիտր, սող 1-2 գլուխ, սխտոր 3 պճեղ, եթե կանաչ սխտորը ուրեմն 2-3 ամբողջական ցողուն, տավարի աղացած միս 300 գրամ, ընկույս կես բաժակ, մաղադանոս մոտ կես կապ, սամիտ նույնքան, աղ պղպեղներ, մշկընկույս, ձու 2 հատ, կաթ 1 բաժակ, դեղին հալվող պանիր 50 գրամ և ձիթայուղ։ Պատրաստման եղանակը, կաղամբի կոթը կտրել հանել, իջեցնել եռացող ջրով կաթսայի մեջ, թողնել տերևները փափկեն, սոխը մանր կտրտել, ձիթայուղով կամ բուսայուղով տապակել մինչև թափանցիկ դառնա, ավելացնել աղացած միսը խառնելով տապակել, միսը համեմել աղու պղպեղներով, մշկընկույզով, կաղամբի փափկած տերևները հանել, տեղափոխել քամիչի մեջ, լոլիկը խյուսի վերածել, լցնել մսի վրա, ավելացնել կտրտած կանաչիները, ընկույզը, սխտորը, կրակն անջատել, թողնել հանգստանա,
թասի մեջ ձևերն ու կաթը հարել, համեմել աղ ու պղպեղներով, ջերոցի տապակը յուղել, կաղամբի մեկ շերտ փռել, վրան մսի մի քիչ խճճողակ լցնել, տարածել, կաղամբի շերտ, միս, այսպես կրկնել 5-6 անգամ, վերին շերտը անպայման պետք է կաղամբի տերև լինի. Հարկավոր է այս ամենը դանակի ծայրով ծակծկել մինչև հատակը, ապա լցնել սոուսը, պանիր քերել վրան և դնել 180 աստիճան տաքացրած ջեռոցը, եփել մոտավորապես 30 րոպե։ Իսկ հիմա առաջարկում եմ բրնձով փլավ պատրաստել, բայց ոչ սովորական, հետևեք կտեսնենք, թե ինչպիսի փլավ ենք միասին պատրաստել, ասեմ ինչ է հարկավոր այն պատրաստելու։ Սունկ ագարիկոն, կանաչ սխտոր, գլուխ սող, կացախ, շաքարավազ, աղացած կարմիր պղպեղ, աղ, բրինձ և կուսայուղ։ Սկսենք բրնձից, ինչ է հարկավոր անել, կացայի մեջ ջուր են գեռացնում, մի փոքր աղ լցնում, և խաշում բրինձը։ Սա մեկ, սա երկու, սա երեք, բավական, հետևիր, որ խաշվեն։ Այսկ մենք շարունակենք, տապակը հայտնվում է գազ օջախին, բուսայուղը մինչ տաքանա, շերտատենք կիսաուղակներով սոխը։ Կարող եք վերցնել սպիտակ սոխ, կարող եք վերցնել կարմիր սոխ։ Կեսը կանենք այնպես, կեսը, կարմիր, կեսը սպիտակ։ Սոխին հաջորդում է սունկը, սոխը թափանցի կացել եմ, արագացնենք սուղը, սունկը կտրատել եմ, և լցնում ենք սոխի վրա։ Տեսնենք ինչ վիճակ է բրնձի մոտ, գիտես բրինձը մեզ պետք է կիսա և վիճակը, կարծում հենց այն պահն է, որը մեզ պետք է։ Ջերկ համում ենք, նախա պատրաստենք սխտորը, ու
այս սեզոնին առաջարկում եմ օգտագործել կանաչ սխտոր։ Այն ավելի նուրբ համուն է։ Հալարում ենք աղով, պխպեղով, կացախ և շաքարավազ, եթե կացախ, ապա շաքարավազ, կարող ենք նաև կիտրոնի չիտ օգտագործել, միև նույնը շաքարավազը օգտագործել ենք. Վրա ընգծտում ենք կիսը եր տեղաց բրինձը, հերացիր, ավել աստում ենք եպ հաջրից, հենց եղաց, կրակը իչեցնում ենք և թողում ենք խաշվի միջը վերջը։ Հավաքենք սեղանը և տեսնենք, թե ինչով ենք այն մատուցելու։ Վերջ, պատրաստեք և կերեք։ Բրնձով և սնկով պլավ, սունկ ագարիկոն, մոտ կես կիլոգրամ, սող 1-2 գլուխ, կալաչ սխտոր 2-3 ցողուն, շաքարավազ 1 թեի գթալ, կացախ 1 թեի գթալ, բուսայուղ մոտ 50 միլիլիտր, կարմիր պղպեղ, աղ և բրինձ։ Պատրաստման եղանակը, կացայի մեջ ջուր երացնել, աղանել, բրինձը խաշել, սոխը շերտատել, բուսայուղով տապակել, սունկը շերտատել, լցնել թափանցիկ դարձած սոխի վրա, կիսայի բրինձը ջրքամել, սխտորը շերտատել, լցնել սնկի վրա, համեմել աղու պղպեղով, կացախով, շաքարավազով, լցնել նաև ջրքամած բրինձը, եթե անհրաժեշտ է մի քիչ էլ բրինձի եփաջուր ավելացնել, հենց սկսի եռալ, կրակն իջեցնել, կափարիչ դնել և թողնել բրինձը եփվի, պատրաստ լինի, ուտեստը պատրաստ է։
Այսօր այսքանը եւ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգարանս այդ պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք սպանախ կարակ, պանիր, կաթնաշոր, ձուխ, խմոր ֆիլո, մշկնկույս, սող եւ մինչ սեզոնը սպանախի մենք շատ երկար ժամանակ բազմիցս ձեզ առաջարկել ենք սպանախով բաղադրատոմսեր։ Չմոռանաք ժպիտը եւ դրամատությունը։ Իսկ մենք հանդիպենք, երբ կհանդիպենք։